Բայց ուղղակի դուք ուզում եք բավականին կարևոր հարցի շուրջ խոսել, մասնավորապես տուբերկուլյոզի համաճարակի հետ կապված։ Կարող եք ներկայացնել, թե Հայաստանում իրավիճակն ինչպիսին է, ինչ դիտարկումներ ունեք, ինչ հետազոտություններ եք իրականացրել, դուք էլ լինելով մասնագիտության բժիշկ, եւ արդյոք այս հարցով դուք դիմել եք առողջապահության նախարարությանը եւ ինչ պատասխան եք ստացել, խնդրեմ։ Տուբերկուլյոզի համաճարակ ես այդ բառը չի եկի արել, որտեղ մենք այսօր ունենք տուբերկուլյոզով հիվանդացան իրական թվերի պակասում, սակայն կան մի քանի մտահոգիչ հարցեր։ Մեր հարգելի կոլեգաները, բժիշկները ներկայությամբ ընդունում են, որ մենք չունենք տուբերկուլյոզի հիվանդացություն, հիվանդությունը շատացած է, հանդիպում է հազվադեպ, եւ կարելի ասել, ակի մի բառով կորցրել են զգոնությունը։ Արդյունքում մենք ունենում ենք տուբերկուլյոզի բարձրի թողի դեպքեր, որոնք որ կարող են նաև հանգեցնել հիվանդի մահվան։ Մեր կոլեգաներին ցանկանալի զուգակի զգուշացնել, որ տուբերկուլյոզը դեռևս վերջնական հաղթահարված չէ, վերջնական հաղթահարումը պետք է մեծ ջանքեր ու միայն ժամանակի ընթացքում մենք կարողանանք հասնել այն երևույթին, երբ որ մենք կունենանք տուբերկուլյոզի իրոք եզակի դեպքեր։ Ունեք ցուցանիշներ, թե վերջին մոտ 5 տարվա ընթացքում որքան քանի դեպք է գրանցվել կամ գրանցվել Հայաստանում, թե որ վերջին 5-ից նույն 10 տարիների ընթացքում մենք տուրենք տուբերկուլյոզով հիվանդության զգալի նվազում։ Համաճարակական ցուցանիշներով մենք ունենք նվազում ընդհանուր թվի, սակայն մտահոգիչը այստեղ այն է, որ մենք ունենք վարակիչ ձևերի աճ տոկոսային հարաբերությունով, ճիշտ է, դարձյալ ընդհանուր թվի մեջ նվազման հետ կապված մենք ունենք վարակիչ հիվանդների թվի նվազում, սակայն այդ տոկոսային հարաբերության բարձրացումը ՎԿՄ 1 բանի մասին, որ մենք ունենք վատ ախտորոշում։ Մեր հիվանդները դիմում են տարբեր կլինիկաներ, տարբեր գանգատներով, տարբեր հետազոտություններ են անցնում եւ շատ ուշ են գալիս թոքախտաբանի կամ ֆիզիատրի մոտ։ Արդյունքում մենք ունենում ենք բարձի թողի դեպքը, երբ հիվանդը վարակելով շրջապատին ախտորոշումը ճիշտ դրված չէ, ինքը գնում է տարբեր կլինիկաներ, տարբեր բժիշկների մոտ, վարակելով նաև այդ բուժաշխատողներին, վարակելով իր շրջապատին, եւ արդյունքում մենք ունենում ենք վարակվածության մի թիվ, որը որ հետագայում հանգեցնում է նոր հիվանդության դեպքերի։ Վերջերս ես զրուցում եմ մեր մի քանի ավակ կոլեգաների հետ, մենք ունենք այնպիսի երկու բացասական երևույթներ, ինչպիսին առաջնային դեղորեֆիկային տուբերկուլյոզի թվի աճն է եւ առաջնային հիվանդների մահացության թվի, եթե աճ չասեմ, հանրապես կայուն մակարդակը, որը նվազման միտում, այսօր համատականի համար եթե նշենք, մենք 2005 թվականի թիվը կարող ասեմ, մենք Հայաստանում ունենք 2000-ից ավելի գրանցված հիվանդ առաջնային։ 2019 թվականին թիվը չի անցնում 8-ից, այսինքն մենք ունենք 2.5 անգամ թվի նվազում, սակայն նույնիսկ եմ կրկնում, դրա մեջ բարձր տոկոս են զբաղեցնում վարակիչ հիվանդները, դեղորեֆիկային հիվանդները, ինչը չի կարող չանհանգստացնել մեզ ֆիզիատրներից։ Վերջերս կենտրոնաբանական այգում ուղտի անկման դեպքեր գրանցվել, որի մոտ այսպես տուբերկուլյոզ են բացահայտել, եւ կան դիտարկում, որ անգամ մարդկանց են վտանգել, որպեսզի այդ հիվանդությունը վերցնի։ Դուք այստեղ վտանգներ տեսնում եք, ի՞նչ վտանգներ։ Ճիշտն ասած, կենդանիներից մարդուն տուբերկուլյոզի փոխանցման մասին տեղեկությունը գրականության մեջ շատ քիչ է։ Հա, ունենք որոշակի գրականության տվյալներ, որ հնարավոր է կենդանիների շփեթ շփումից կամ ասենք հիվանդ կենդանու մսամթերքը կիրառելուց, օգտագործելուց մարդկանց մոտ լինի տուբերկուլյոզի դեպքեր, սակայն դրանք ես չէի ասի, որ մեծ համաճակավոր նշանակություն կունենան հատկապես Հայաստանում։ Այսքան դեպքը ընդունենք որպես երզակի դեպք, եթե հետազոտներ մեր անասնաբուժները կհասկանան, ինչ որ բան կհայտնվեն, նոր կխոսենք ինչ որ ավելի լուրջ վտանգների մասին։ Եվ հայտնի որ դուք դիմել եք առողջապահության նախարարություն, դեռ պատասխան չեք ստացել։ Ճիշտ ասած, ես պատրաստվում եմ դիմել առողջապահության նախարարություն իմ հաշվարկների հետ կապված, որոնք որ ես սպասում եմ 19 թվականի տվյալների վիճակական տվյալների հրապարակմանը, որպեսզի նոր դրանից հետո, ասենք, ես ունենամ դինամիկայում տվյալներ դիմելու համար։ Դիմելուս իմաստը կլինի այն, որ ես ընդհանրապես ուզում եմ ուշադրություն դարձնենք մենք այն հանգամանքի վրա, որ կա տուբերկուլյոզով հիվանդություն դերևս ոչ բավարար, այսպես ասենք, հայտնաբերման հետ կապացխան մակարդակ, մենք ունենք մի շարք դեպքեր, երբ ունենում ենք բարձի թողի վիճակ հիվանդի մոտ, ունենում ենք արդյունքում նաև մահացության դեպքեր, եթե չլինի ասենք նախկինում ունեցած փորձը, կարող ենք դա
համարենք, որ նորմալ է եւ ընդունելի է, ունենք թվերի նվազում, շատ լավ է։ Սակայն կա նաեւ դրական փորձ, եթե մենք զինված ուժերում կարողացանք տուբերկուզով հիվանդացությունը իջեցնենք մի քանի տասնյակ անգամ, եւ այսօր, եթե ուշադիր լինեն բոլորը, մենք զինված ուժերում գրեթե չունենք տուբերկուլոզ։ Այսինքն ձեր մտահոգությունը դրանում է, որ չկա պատշաճ, այսպես ավելի զգոն վերաբերմունք, հա։ Ես ցանկանում եմ, որ մեր բժիշկները եւ ղեկավարությունը ավելի զգոն լինեն այս հարցի դեպքում, նման պարագայում մենք հնարավորություն ունենանք շատ ավելի արդյունավետ պայքարել տուբերկուլոզի դեմ եւ իրոք հասնել այնպիսի մի վիճակ, երբ մենք կանանք մի ինչ-որ երջանիկ տարի, ասենք, որ մեզ մոտ տուբերկուլոզի խնդիրը իրոք երկրորդային է արդեն,